Սաղի մեզ ունեցվածքի վրա աչքունակ։ Չնայց ճիշտ է, որ խոսանք ինձ բան էլ չի արել։ Ի՞, հլուր մնաց աներըրը։ Ես արդիվ միած սպոճան չոպարա, չոպարա սիրտը տովանախ բերս։ Այո, Սարև, ամենամեծ բոմշն է զանգում։ Լսում եմ, պարոն Կարպիչ, ինչպես է ձեր թանկագին առողջությունը, հրազենային վնասվածքը լավանում է։ Լսի, պարոն Կարպիչը ականջները կմեխի, եթե դու մյուս անգամ քեզ թույլ տվեցիր մտնել իմ տարածք ու իմ բանվորների վրա գորգռացիր, հասկացար։ Եթե ականջ եք ուզում մխել, պարոն Կարպիչ, հիշացնեմ, որ Միշոյի ականջները ավելի մեծ են։ Որ ոտքդ էլ մյուս անգամ երշիկի գործարանում չլինի, որ էլ չփորձես դու Մաքսիս տղերքին նեղացնել, դու ինձ լավ ես լսում, արա։ Ուրեմն հիշացնեմ, Կարպիչ, որ այդ գործարանի հալալ կեսը մերն է, ու մենք հավասար իրավունքներ ունենք։ Դու ընդամենը կարող ես այդտեղ արտադրվող երշիկից համ տեսանել, իսկ որոշումներ ես ու հերդ ենք կայացնում։ Ու ունեց չանես, որ հորդ էլ խառնեմ սրան։ Խառնեք, պարոն Կարպիչ, խառնեք, սա աշխարհին կակոյնի բույս բոմժերի համար խառնեք իրար։ Եթե դու մոտեցար տղերքին, ուրեմն ինձ ես ռաստվելու, իսկ ես քեզ այդ տղերքի մոտ ընենց կնվաստացնեմ, որ դու քեզ իսկական բոմժ կզգաս, եղավ արա։ Դու ես ուզում ինձ նվաստացնես, լավ ականջի չի հասե, որ այդ բոմժը էլ գործի չի գալի, կալմասներ հետ մնացել հարստանում։ Լսրանը, արա ես քեզ վաղուց եմ նվաստացրել, այ բոմժ։ Մաքսիս տղեքը։ Թե չէ Մաքսը ինչ էր, մի բոմժ էլ Մաքսը էր էլի։